այս հարցի պատասխանն է, որ Սերժ Սարգսյանը պետք է առաջկա շաբաթվա ընթացքում տա։ Պատահական չէ այդ այցի ժամանակ որոշակի բողոքի ակցիաները, սակայն մի բան է շատ վատ, որ այդ ակցիաներից մեծ մասը անկեղծ չեն։ Անկեղծ չեն զուտ այն պատճառով, որ շատ շատերը տեղյակել չեն արձանագրություններից, տեղյակել չեն, որ այդ նախապայմանները, որոնց մասին իրենց, չգիտեմ, տարբեր խեղաթյուրված ներկայացրել են որպես ինֆորմացիա, թե այնտեղ ցեղասպանության ուրացում է գնում, այնտեղ դավաճանություն է Ղարաբաղի, այսինքն մարդիկ ինֆորմացված չլինելով բողոքի ակցիաներ են իրականացնում։ Ցավոք սրտի ցեղասպանության հարցը, հայ-թուրքական հարաբերությունների այս հարցը շատ մարդկանց, շատ քաղաքական ուժերի կողմից սկսեց շահարկվել որպես սեփական անձը փրկելու, սեփական քաղաքական ուժը փրկելու որոշակի միջոց։ Ամենևին տպավորություն մի ստեղծեք, թե բողոքի ակցիաները էմոցիոնալ են, նման բան չկա, մարդիկ հրաշալի կարդում և հասկանում են, կներեք, ես կարդում եմ հատկապես արևմտյան կրթություն ստացած մարդկանց, գոնե նման մեղադրանքներ պետք չի ներկայացնել։ Դուք հիմա, եթե նույն ոգևորությամբ խոսեիք ձեր կուսակցության մասին, թե ինչ են մարդիկ դուրս գալիս ձեր կուսակցությունից, ինչ է կուսակցության առաջնորդը արդեն կոպիտ ասած կրակ ընկել ձեր ձեռքը, չգիտի արդեն իրա։ Գիտեք, ոնց որ ես ձեզ չեմ խանգարում, եթե հայտական թեմայով դա ձեր մխիթարությունն է, դա մխիթարություն չի, ես ձեզ հիմա գալիս եմ նրան, որ դուք իրավունք չունեք ընդհանրապես հիմա խոսել մի բանից, որով սկիզբ չեք կարողանում ձեր կուսակցության մեջ որոշակի խնդիրներ լուծել, ավելի ամպագորգոր հարցերի մեջ եք մտնում ու հարցապնդում, բացարձակ ամենայն դեպս հրապարակումներից ու ձեր տեսիլքները կարող է ձեզ խախտում են։ Տեսիլքները, գնացեք հրապարակումների մասին մեկնաբանություններ տվեք ու մտածեք, թե ինչ են մարդիկ դուրս գալի, ինչ է առաջնորդը ձեր դնում իր դիրքի հարցը ձեր համագումարին։ Փոքր խնդիրները մարտի 1-ը հիմա անցել եք մեգա ծրագրերի, ինչպես կասեր Սերժ Սարգսյանը։ Ծիծաղելի վիճակում ես գցում ինքդ քեզ, հիշեցնելով մարտի 1-ը, դու հնարավորություն ունեցել ես քո կարծիքը ներկայացնես, համապատասխան հանձնաժողովը իր եզրակացությունը տվել է, բոլորը տեսել են, թե դուք ինչպես եք մասնակցել այդ հանձնաժողովին, չակերտակոր մասնակցել, այսինքն չի մասնակցել։ Այսինքն որը հիմա մեկ չեն ինչ։ Եվ խոստովանել եք, բանի որ չենք մարտակցել, չենք կարողանում բացահայտել։ Պատմական ակնարկներ եկեք չանենք, որտեղ դուք չեմ գտնում, որ շահեկան վիճակը։ Պատմությունը լիներ դեմ այս արցանագրությունը, եթե միայն Հայաստանի հասարակությանը։ Միգուցե ասեինք, դե լավ, մենք կարդում ճիշտ չենք հասկանում։ Բայց մեղադրել ցեղասպանության իրավահաջորդներին, անջապես ժառանգներին, այս խնդիրը ինչ որ էմոցիոնալ, չգիտեմ, կարդալ չհասկանալու համար։ Երեք նույնը Անդրանիկ Միրանյանի կողմից էլ նույն խոսքերը։ Երեք ելույթների ընթացքում, Անդրանիկ Միրանյանի եւ այլոց կողմից բոլորը նշել են, թե էմոցիոնալ արձագանքներ են։ Ոչ, բացարձակապես որևէ էմոցիա չկա։ Մարդիկ հրաշալի հասկանում են, որ այսօր Հայաստանի ձեռքերով ուղղակի ասում են անվավեր ճանաչեք, ուրեմն Վիլսոնյան Հայաստանը, Վիլսոնի իրավարար վճիռը, ինչը երբեք չի արել եւ չի անելու Միացյալ Նահանգները։ Եվ եթե դուք այդ խիզախությունը ունեք գնալու եւ վավերացնելու այլ երկրների տարածքային ամբողջականությունը, ապա կներեք, դա կարող եք անել անհատապես, բայց ոչ որպես Հայաստանի Հանրապետության իշխանություններ, եւ արդեն լուծված է շատ երկար ժամանակ։ Այսինքն, այնտեղ տարածքային ամբողջականության հարց չի դրված, ուղղակի ճանաչելն է տարածքային ամբողջականությունը, որը դե ֆակտո արդեն բոլորը ճանաչել են։ Այսինքն, եթե մենք խոսում ենք սահմանի բաց, ի՞նչ սահման ենք բացում, եթե չկա այդ սահման, եթե չես ճանաչում սահման, ի՞նչ սահման ես բացում։ Այդ հարցը պիտի դուք տայեք Թուրքիային, ոչ ես այս հարցը տալեմ քեզ, որտեղ դե ֆակտո այդ սահմանները Թուրքիան այդ սահմաններով արդեն տարբեր կառույցներ են։ Դուք պիտի տայեք, իշխանությունը, նախագահը պիտի տա այս սահմանը, որ պահանջում ես ճանաչել, ով է գծել այս սահմանը, ի՞նչ առաջություն ունի հայ ժողովուրդը այս սահմանի հետ, եւ ընդհանրապես ով է փակել այս սահմանը։ Պայմանագրերն են, փակելու մասին չի խոսքը, դա հետ սովետական միության պայմանագրերն են, որը ուղղակի ժառանգել է նորանկախ։ Խնդրեմ, ժառանգեք նաև Կավբյուրոյի որոշումը Ղարաբաղ Ադրբեջանին պատկանելու մասին, բայց դա արեք առանց մեզ եւ առանց Հայաստանի Հանրապետության։ Հիմա մենք պայմանագրերի մասին եթե խոսենք, չէ, սովետական միության նկատմամբ այդպես նոստալգիա կա, ապա կարող եք սովետական միության քարտեզը վավերացնել ազգային ժողովում։
Որտեղ կոճակների շատ մեծ խաղ է գնում ամեն օր 90-91-92 թվականից արդեն սկսած այն բոլոր պայմանագրերը, որոնք ժամանակին կնքել է Սովետական Միությունը, ժառանգորդն է եղել բոլոր ԱՊՀ երկրները, ոչ միայն Հայաստան, այստեղ միայն Հայաստանի մասին չի խոսքը։ Ինչու Ռուսաստանի չեք պահանջում նաև միջուկային զենքի կեսը տա։ Եթե մենք իրավահաջորդենք, բայց իհարկե Սովետական Միությունը միջուկային տերություն էր, պահանջ դրեք, որպեսզի Հայաստան նույնպես հանդիսանա միջուկային տերություն։ Դա իրավահաջորդի խնդիրը նույնպես։ Վերջին բանը, որ ես կուզենայի ասել, հավանաբար բոլորը հիշում եք, որ ժառանգությունը դիմել էր նաև Սահմանական դատարան, որպեսզի Շնորհակալություն։ Ժառանգությունը դիմել էր նաև Սահմանական դատարան, որպեսի հարցի քննարկում, ոչ թե նորից եմ գտնում նիստ, շոու, բանավեճ, հարցը քննարկվեր ընդամենը և մասնագիտական խորհրդատվություն իրականացնեին։ Մեզ պատասխան տրվեց, որ Սահմանադրական դատարանի մասին օրենքի 14-րդ կետը արգելում է Սահմանական դատարանի անդամին մինչև հարցի քննարկումը որևէ կարծիք հայտնի։ Ես իրենց կողմից մեզ ուղարկված պատասխանում երևի թե շատ հիմնավոր համարեցի այս դրույթը և ընդհանրապես այլևս չփորձեցի շարունակել թեման, բայց երեկ Գագիկ Հարությունյանի պարտադրված ներկայությունը, ուրեմն Սերժ Սարգսյանի սփյուռքյան այցելություններում, ես ուղղակի տեսնում եմ, որովհետև ես Գագիկ Հարությունյանի դեմքին չէի տեսնում այն մեծ ցանկությունը, որ նա գնացել է այդ հանդիպումներին։ Դուք ինչի գուշակ չեք։ Դե եթե դուք Պարոն Ավագյան, եթե դուք խոսեք թուրքերի անունից, թուրքերի ես եկա քարտանյանը։ Չէ, ես թուրքերի անունից չեմ խոսել։ Եվ ուշակների անունից եք խոսում փաստորեն, հա՞։ Համարեք այդպես։ Եթե կոֆե խմեր։ Մի քիչ հետո, մի քիչ հետո, եթե դες հետաքրքրում է ձեր բաժակն էլ կարող եք նայել։ Եվ ուրեմն եւ ճակատագիրը նույնպես։ Դեն ասեցիք էլի, էլ ինչ մարդիկ հրաժարական են։ Գագիկ Հարությունյանի ներկայությունը պարզապես իսկապես շատ մտահոգիչ էր, որովհետև ես կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները այլևս պարզ են դարձնում այն քայլերը, որոնք նրանք անելու են այս վերջապատիա քննարկումների վերջին շաբաթվա ընթացքում, այն է առանց նայելու համաժողովրդական և համազգային այս ընդվզմանը, ստորագրելու են այդ արդյունագրությունները, վավերացնելու են այս պայմանագրերը այս խորհրդարանում, ինչի մասին նախկինում արդեն իսկ քաղաքական հայտարարությունների մակարդակով հայտարարվել է կոալիցիան կազմող բոլոր քաղաքական ուժերի կողմից, և վերջապես Սահմանական դատարանը, որի հետ մենք մասամբ հույսեր էինք կապում, որ գնահատական է տալու, որ այնուամենայնիվ այս արտոնագրությունները և դրանցում ամրագրված պարտավորությունները չեն համապատասխանում Հայաստանի Հանրապետության Սահմանադրության տառին և ոգուն, նաև անելու են դա, և այդ դեպքում կներեք ազգիտականքների կողմից հնչող մեղադրանքները համահայկական նախադասություններ, մի ասեք հիմա, համահայության անունից մի խոսեք, որովհետև ես նորից եմ կրկնում, որ ինչքան որ դուք ասում եք բոլորը դեմ են հայությունը, դեմ են հայությունը, բացարձակ, ես էլ տեսնում եմ, որ մեծամասնությունը կողմ են։ Դրա համար առաջարկում ենք հանրակրվի անել, որպեսզի լավ տեսնենք, պարոն Ավագյան, որտեղ կարողանամ իմ տեսողությունը լավ տեսնել։ Դուք տարբեր առաջարկություններ եք անում, բայց չեք հետևում ձեր առաջարկությունները։